Այսօր ես հայտնվել եմ քարտեզում, որտեղ ես որ պետք է փրկվեմ։ Այս քարտեզը սարքել էին բաժանորդը ու ինձ, ու ինչ որ գյուղացու պահել աստեղ, ես պետք է կատարեմ գյուղացու առաջադրանքները, ստանամ գազան, ինչ որ նորություն, ինչ որ գախնի իր, որի շնորհիվ որ կհելնեմ այս լավայով օստրովից։ Վիդեոն նայեմ ինչ էր, ճիշտ լայքը բաժանորդագրվի ալիքին, որ շուտ հասնենք 100,000 բաժանորդ, դե մենք է սկսեցի։ Պրինց բիժուրտը սպոտարպես այս ենց, ինչ որ քարտեզում ենք, դա ուշ ասել են, որ ես զարմացած եմ, էդի ոչ մի բան չասել է, տակ ստեղ երկու տուրեն բանն ենք, նու դավայ բոշկի մեջից։ Բոշկի մեջ կա ինչ-որ գիրք, արի կարդանք, թե ինչ կա այս գրքի մեջ։ Հայտարարեք, ես իմ հիասքանչ քարտեզն ենք քեզ։ Դու ուրեմն պետք է գել գյուղացու հետ փախչես այս վարվող կղզուց։ Ի պրինցիպի հետաքրքիր է հնչում։ Պետք է անես 7 առաջադրանք, հերթականությունը վաբշե կարևոր չէ։ Այսի արդեն մի քիչ ժողովուրդը զարմացրեց։ Չիթ մի օգտագործել չկա։ Այդ երկիրը։ Ես կակրազում եի չիթ օգտագործեի։ Առաջադրանքներ՝ սարքել բուլիժնիկի գեներատոր, ի պրինցիպի հեշտ է հնչում։ Սարքել ծորենի, ձմերուկի դդմի ֆերմա, օքեյ։ Սարքել կենթայների ֆերմա, չիդեմ իհարկե այստեղ որտեղ էս պետքա կենթանի բռնեմ, բայց օքեյ, կսարքենք։ Սարքել տուն ամենաքիչը 5x-ը 5-ի վրա։ Օքեյ, կրաֆտանել ֆուլ ժիլեզնիկ։ Այս մի քիչ դժվար ժողովուրդս, բայց պրինցիպի շախտակիցն ենք, էդել կանենք։ Եվ վերջապես փախչել այստեղից։ Այդ տերքիրը փախչել այստեղից։ Տաքս։ Չո, ես ժիտելս ինչ էր անում սունդուկի մեջ։ Տաքս, այդ տերքի, այ, ժիտելս այդ սունդուկներ դրել։ Նուոչ գիտեմ ժողովուրդս, ասես ինքը դրես թե չէ։ Տաքս, ես իհարկե հիասքան, լավ չէ, ես գիտք բանկ մեծ, սոտքի ժողովուրդս եթե վառենք չենք իշի ինչ են կամ։ Տաք, ես ինքը դնեմ ինձ մոտ։ Տաք, ի պրինցիպի տաք է, ինչ է ժիտելի անունը։ Չո, դե գիլ։ Так, Quan Gale. Դետերքի Brawl Stars խաղի ժողովուրդս ով խաղում է, դեզնես լայք։ Так, օքեյ, ոչ գե։ Մենք ունենք թրից բանից, փեդից, ի պրինցիպի օքեյ, ու ժիլեզնի, օյ, բրոնյա, կոժանի, ու ի պրինցիպի մենք դայվում ենք շատ ուժեղ, օ, մենք պատրաստ ենք մրտնչելու։ Չգիտեմ իհարկե մոտարապես այսպես ես ուր պետք է եթե միշտ պետք է անեմ, բայց ի պրինցիպի ժողովուրդս օքեյ։ Ճիշտ է, կոժանի բրոնյա դետ կանել ուժեղ չի, բայց չեղածից լավա։ Так, մենք ստեղ ունենք ջուր, եսի կակրաս բուլիժնիկի ֆերմայի համար է ժողովուրդս։ Մեկ ունենք երկու տեսակի ծորեն, տակ իհարկե, հետերքիրը կանչնախի, այստեղ կա բան, այդ ծորեն հենց, որովհետև մի ոպե, սպասի, սունդուկը բացում եմ, օյ, գիրքը բացում եմ, ու ստեղ գրած է ժողովուրդը, սարքել, չէ, սարքել ծորենի, ձմերուկի դդմի ֆերմա, բժիցել ինձի դդում որդ, է, այլո, պադրե, օ, ինձի դդում որդ էից, դդում, նայ մապրես, а ինչ գլխով, а եւի վախտակա կգտա, նու չգիտեմ ժողովուրդս ոնց աշխատում։ Так, в принципе, օքեյ, ուշքի, մենք այստեղ ծառ ունենք, так, ես կոսնեմոկա չունենք, որ ծառը տնկենք, նո իհարկե Minecraft-ի Luboy վերսիան, ինչ ուզում ես արա ախպեր ջան, ամենաառաջինը պետքա քանդես ծառը։ Ծառը քանդում ենք ժողովուրդս ու օգտագործում ենք իր ոնց ասեմ, սաժենեցները։ Ինչպե՞ս всё. Так, ուրեմն, ինչ հավաքեցինք ժողովուրդս, հավաքեցինք ընդամենը մի հատիկ ծառի ֆերմա։ Այո, օլո, դու չո խփում ես ինչ անում։ Ինչ։ Ահա, սունդուկի։ Ահա, սունդուկի մեջ ժողովուրդս։ Դրեց այն ինչ մեզ պետքա։ Всё, կարելի ասել ամեն ինչ արված է։ Так, մենք այս ծառը իհարկե դնում ենք որ աճի ձեզի պիցը ու ստեղ մենզի պետքա իհարկե ժողովուրդս բլոկն ու դաժե կարա այդ ամեն ինչը այդ բլոկը ոնց որ ասում են լինի պեսոկը։ Կստացի դու գիտեր որ պեսոկը հալածնելու ստանում ես իրական կյանքում էլ ապակի։ Մեջ հոկայիներ հավեսեր ու չգիտեմ, նո հավեսեր հնչում, եթե չգիտեր, քեզնից լայքից եթե գիտեր, բաժորտագրվի ալիքին։ Պրինցիպի բուլիժնիկի ֆերմա ժողովուրդը սարկում է սենց։ Так, ստեղ իրանք ուրեմն այս սենց սենց բաները։ Է, հան, հան, ֆու, այո, նորմալ դու։ Ա, կստացի ստես պոդքասթում։ Էս ինչ։ Ա, ա, մեր ես փրկեցի հա կոկյանքը։ Ուժս պրոստը ժողովուրդը պոդքասթում։ Խցա, կարելի է այս ջուրը օգտագործել այդ հալենկոմ, բայց լավ, ի՞նչ չի կարելի այդպես բաներ անել։ Տեքս, ուրեմն ինչ են կա։ А, чика, հասկացա դենքում գնա։ Ուժս պրոստ շատ խելացի ջիցելա ժողովուրդս։ Նրա անունը Գեյլա։ Ուտես կանդում ենք նաև այս բլոկը, վսյո, մոտարպես ես կանդում եզի հերիկա։ Տաքսի, մա ինչ ենք կանդում, հիմա կանդում ենք ստեղ ախպեր ջան, մեկ է կանդում ենք ստեղ ընգեր ջան։ Ջուրը լցում ենք ժողովուրդս ըստեղ, այս ջուրը սենց իշտում են ներքև, հիմա մենք լավան վեկալում ենք ու դնում ենք պրոստ, տաք, ժիտել չես ուզում կեզ վարըմ կակ բենք ոմ գնա։ Վսյո, դնում ենք ստեղ ժողովուրդս ու բում պրոստ է մեր մած ստացվում ակար, վսյո, ըստեղ ուժեմ են այս սենց շոր հարմար տեղ կայլ անել, տաքս ու փորձել կանդել, իհարկե մնում է ոչ մենք ժարիտ կլնենք, ոչ ջու, ֆու, ժողովուրդս ստացվեց, առաջի աչիվ կան։ Է, դու այդ աո, մերսի շատ, մերսի շատ։ Իսկ հլա արի ստեղ, հլա, հլա զեկալ։ Օ, դեմ կաշխատի իր ուղիղը, թե չէ։ Նո, դավայ, անցի դե գործի։ Հա, վեկալեց։ Սուա կնաց։ Հայ,
Հնորբալ արա, վերջին ժողովրդս կիրկես տարածքսաս լա, լավ հասկացա ժողովրդս ժիծելին, պետք չի ընդհանրապես վստահել, եւ ոնց որ ասում են լուրջ գործերում, դա ուշ կենչն է։ Մեզ պետք է իհարկե ժողովրդս ահավա, օյ, կիրկես գցեցի, մեզ պետք է իհարկե ահավոր շատ բուլիժնի հավաքենք, որովհետեւ ես չգիտեմ դեռ ինչեր պետք անենք, բայց ամենաքիչը ամենաշատը գիտեմ են, որ պետք է տուն սարքենք, իհարկե մեզ տունը չգիտեմ, քարից որ լինի կարա տենց էլ լինի թե չէ, բայց ես իհարկե հասկանում եմ, որ մեզ վսյոտկի շատ է բուլիժնի պետք, դրա համար մենք վսյոտկի հավաքում ենք բուլիժնի։ Պրինցիպի 10-ը տունենք էդի մեզ դեռևս հերիքա, տակ առաջի աչիվքան ժողովրդս կատարված է, անցնում ենք երկրորդին, տակ երկրորդ մեր առաջադրանքն է սարքել ծորենի ձմերուկի դդմի ֆերմա, տակ պրինցիպի ժողովուրդս արին ենք, տակ ծորեն ունենք, տակ դդում, ահա, տակ ես ինչա, ես իհարկե մեզի պետք չի, տակ մեկ էլ էսի դդում ծորեն, ահա, ես իրեքը պետքա սարքենք, տակ մատիգա ունենք պրինցիպի, տակ էսի հեշտ կլինի սարքելը, ուրեմն ինչ ենք անում ախպեր ջան, մեր մոտ ժողովուրդս ջուրը ստեղադրած, տակ ինչ կարելի անել ջրի հետ, ուրեմն եթե ջուրը ստեղադրած, ուրեմն հեչից կարանք մենք մոտարպես այստեղ երանք, ցանենք էս ամեն ինչ ու հուսով եմ մեր մոտ գոնե մի հատ կկաճի, կստացի արդյոք դու կարում ես հեշտ աճացնես ձմերուկ կամ տիկվա, գրի կոմենտներով, որովհետև իմոտ վեշնի մի քիչ դժվար է ստացվում, որովհետև իրանք այնպես ոչինչ դժվար աճող բաներ են, էլի, ոդ բանջարեղեններ են, ո, անավանդ Minecraft-ում, սյո, ես իստե, տակ, մի հոպ նավսյակի կելեկեսի կանդենք, խոպա, դա կանդվի, դա կանդվի, դա կանդվի, ո, ես իստեղ ժողովրդս, ես իստեղ, սյո, հիմա մնում է, մենք մինչև ես նրանք արդեն ոնց որ հանենք, տակ, իսկ մինչև ես առաջարկում եմ, որ, ես ինչ ես իստե անում, բոգի գել, ես ինչ ես անում, գել, նո իր աշկերտի ժողովրդս երևում է, որ ինքը ոնց հասկացա, ծառա քանդում շանդոլիզը, դո այդից դուր է գալի, դավայ, դավայ ցանի, մոլոդե ժողովրդս օգտում է մեզ եւ ինքն էլ է ուզում շատ շուտ ստեղից դուրս գա, նո հա, որովհետեւ հլ պատկեցա, քինցը թելում է սխ կողքը թերիկ չի շոկա, մի հատ է լավա է, ու որ մի հատ է այդպես մոտիկ վաբշի գժանցը ստացվում, так что հաստատ է տիպրի ատնի բաներից մեկը չի, որ կարա լինի, սարքում ենք ժողովրդս անպայման մեզի պետից վեշեր, հե, այդ համերը դու ինձ իղպե, ինձ խնձոր, հապրս, ա, կստաց մեզի ուտելիկա պետք սարքել, որտև շուտով ժողովրդս որ մտնեց, այդ տխուր ալնելու կանչն է, այդ տխուր ալ, բա որ մտնեց, ստեղ ոնց են կռավատ դնելու, այդ հարցը հետերքիր հարց է ժողովրդս, որի այդ հարցին ես հենց որ չգիտեմ ինչ կարելի է պատասխանել, դրա համար փորում ենք ներքև ու այդանք դեպի շախտը, մենք գնում ենք ժիլեզայի ժողովրդս նույն ինքը երկաթի հետքերով, ճիշտ է ասել էնա որ մութը էդի համարը ոչ մի բան չասել է, որովհետև իոքի ծահավոր մութը ու չգիտեմ խի իհարկե քարից հետո մեր մոտ էլի ծնվում է հող, էդ դրա պրիկոլն էլ բաբշե չգիտեմ, հուսով եմ որ շուտով կվերջանա այս մեջ մոտի հողը, վերջապես բրծավ մեր մոտ, օրա, դու շատ խելացի ես, մոլոդեց, որը չէ ժողովրդս, գելին լայք, մոզգա, էդ դիս դուր, մենք ստացի արդեն հասանք Պետրոկին, տակ էդ դիս նշանակում է, տակ էդ նշանակում է ժողովրդս, որ սյոտ է պետի հելնենք վերև, ու վերևը պնտրենք, տավորնակա, իլեզ իհարկե չգտա, բայց գտա ռեդստոուն, իհարկե չգիտեմ մեր ինչին ա ռեդստոունը, պետք ժողովրդս, բար դեռ եւս ես չեմ կարելի անգամ, կստաց մեր օրը չի ուգլը, կակրազ ուտելիք ժայդ կանեք, իհարկե չգիտեմ ինչ ուտելիք, որովհետեւ ոչ մի կենթանի ես չեմ գտել, դի մի քիչ համ խնդալու համ տարինակ համ տխուր, որտեւ մենք պետքա կենթայիների ֆերմա սարքենք, պրինցիպի ես դեռ եւս չեմ կարող գտնել ժիլեզա այդ գժանոցը, ես այդ վերջապես ես գտա ժիլեզա, ժողովրդս այսպես դուրա գալի, սրա համար անպայման լայք ու անպայման բաժանորդագրվի ալիքին, որ մենք շուտ հասնենք 100,000 բաժանորդ, վսյո սկսում ենք արդեն քանդել, էսից դուրա գալի, սա կայել ենք վերև, կդնենք ժարի տնիկ ակրաս ու գտնել ունենք, տաքսի օքե ուշքի մնում ատենակ ժողովրդս մեզի կելի մի բրոնիայի համար թե չէ, նո յավնի ոնց հասկացա այդքանը չի հերիքում բրոնիայի համար, նո տխուրը ոնց որ ասում, դրա համար կհելենք ժողովուրդս վերև ու տեսնենք թե ոնց է մեր մոտ ամեն բան ստացվում, վերջապես ես ես երկինքը տեսա, էսից դուրը կենթանիներ, արա ես էլ ասում եմ ես ի՞նչն է տարօրինակ, էսից դուրը գալ, չգիտեմ իհարկե դուք որտե՞ տա գել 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 գել, նո ժողովուրդս գելը չկա, իհարկե որտեղ է գելը ես բաբշե չգիտեմ, բայց մոտավորապես կողո շախտայի չէ, նո իհարկե չգիտեմ իմաստը իր շախտայիշնելու, տակ շտո ժողովուրդս ես հələ որ գելին չեմ տեսնում, բայց դա ոչինչ, կենթանիներ ունենք, արի սարքենք միասին, ոնց որ ասում է, այս գազան ոնց ասում է, պեչկան դնենք, դա ճիշտ է, ինվենտար որ դնես պրոստը գժանցա, ինչ ես ասած մեջ չկա, բայց դե այսրանք մեզի պետքա, վсё ժողովուրդս ժիլեզան առաջի ժարի տենք անում, արի կարդանք թե մեզ ինչեր էր պետք, հա մեր ոնց է մեր բանը, նո կամած աճումա, կստացի առանց կատակ, բայց ժողովուրդս աճումա, տակ արի մի անգամից կենթանիների ֆերմա սարքենք, ուրեմն վերցնում ենք բուլիժնիկ, այսպես ենք անում ժողովրդս ու սարքում ենք մոտավորապես այսքան զաբորներ, դե էքս ուրեմն կենթայները պետք է անպայման ժողովրդս լավ խոտի մոտ լինեն, էլի ժողովի որ խոտ ուտեն, չէ՞ որ իրենք մենակ խոտ են ուտում, օտակ դոտ, так что այսպես մեծ տարածություն տարա զոմբի պրոստո դու կրակոզելին նա յարեսի, որտուց էս ծնվե, օ так
Ես պատկերացնում շախտայում ժողովուրդս ինչա կատարվում։ Ոայ արաս շախտայից փույտ ու զոմբիներ են գալի։ Դաքս ինտերեսն է, այս զոմբիները ոնց են գալ, տակ ներքև աչքի սաժի ֆակել շարել։ Դեքսը դրա համար ժողովուրդս մեզ ինչա, ախացիա մեզի ձեր չի տալի ֆակել շարենք, որովհետև եթե ես ֆակել շարեմ ֆ պրինցիպի բանա լինում, տակ եթե ես ֆակել շարեմ ֆ պրինցիպի ժողովուրդս, դա նշանակում է, որ էլ զոմբի չի ծնվի, իսկ այդ մեզ ձեր չի տալիս։ Այս սենս կովիկ ջան, էսի քո տեղն ալելու, տակ շտո հլը որ համբերի ապեր, հեսա քո տեղը մի քիչ սիրուն կսարկենք, տակ սս պլաժնի ժողովուրդս, թող կենթայինները իրանց ոնց որ լավ զգան, տակ սմեն կենթային տեղը իհարկե սարկեցինք, բայց հիմի կասեսակ ջան, կենթայինների տեղը սարկեցիք մալա Սես մի հատ էսրա քանդած ծառն այ։ Գինի այլն է, չէ՞, պրոստը։ Ծառը քանդելը տակը սաժենից է դրի, արի մենք էս ծառը քանդը ու դա օ չու, էսիշ բագեր ուժս պրոստը։ Արի մենք էս ծառը քանդենք ժողովուրդս այդտեղ ավելի երկի բան դնենք վորաճի ու կենթայիներին պրոստը բերենք այդտեղ ճիշտ այդ ամեն ինչի համար մենք պետքա կոստյումոկա, բայց ուսում որ մենք այդ կունենանք։ Բացի հիշի, որ դու պետքա բաժանորդագրվես ալիքին, քեզից այդ ամենը մի վարկյան այթում, բայց զատո մեր վիդեոների որակները ավոր բարձանում է, քո դուրը վիդեոները սկսում է ավելի շատ գալ ու վաբշե քո ժամանակ ավելի հավես է անցնում, առաջ լավ էր, հիմա էլ ավելի լավ է, տակ շտո պրոստո բաժանորդագրվի, որ մենք շուտ հասնենք 100,000 բաժանորդ։ Մեր մոտ ամեն ինչ սարկած է, մնում է իհարկե հենց սարկենք դուր ու կենթայիներին կբերենք, բայց այդ ամենի համար մեզ պետքա որ ենք ծնվեն, բայց դրա համար էլ պետքա կոստի մուկա, որը որ մենք չունենք ու ունենք մենակ մի հատ խնձոր, որը որ արդեն չունենք, այդ դերքիրը պրոստը հնչում։ Տաքս, ինչ կարելի անել, դավայ մեր ինվինտարը մի քիչ դասավորենք, է սիստենք դնում, է սիստենք դնում, է սիստենք դնում, այս ենչ ուրդը սաղ դասավորում ենք, մեզ պետքական իհարկե իրերը, թողմենք իհարկե ամենակարևորը գիրքը, որովհետև գիրք եթե չլնի, մենք ոչ մեն չենք կարանենք, սյո վ պրինցպի, տաքս, ու չգինեմ, արժի իշնել շախտա թե չէ, եկ շողով, արես իշ ձեները, Է, էս ինչ էս ա։ Արա գենին էս ու խփում, տո կռկոզելին նայ։ Տաքս, այդ տղա ջան, էս ուր է իշ կորը։ Տապռով հասել էր սկելետի վրա ժողովուրդ, ասել էր երկից չէր կարալ ներ։ Տաքս, լավ, մեկս էլ քիչն եք ներքև կտա։ Կոստի մուկա։ Էդ ինձ դուր գալի, ապրես գել մարանես տեղ կինո էս շինը։ Տաք ժողովուրդս, արի իշնենք դե, էս խա բուլիժնիկ դերեստե։ Էդ տարքիրը պրոստը։ Էս ինչքան մոբացան վեր։ Հենց թվում որ ես էսա վախից փախնելու։ Օ, քինոյա շինը ժողովուրդս էս մեր գելը ու որի տակից որ հուսով մենք կարանանք դուրս գանք, իհարկե շանսը քիչ է որ մենք կարանանք, բայց այդ շանսը կա, փուխ, այստեղ սենց, դովայ, սկիլետը, սկիլետը եւ փուխ, պրոստը քես կյանքով շանտոլիզը։ Դա, ապաստնիա ժողովուրդս, ապաստնիա։ Դավագոնը կյանքերս մի քիչ ժողովուրդս հետ եկավ, թե չէ վաբշե գժանցեր, քեզ կարող ա ինձ մի հատ եկե խնձոր տաս, նո ցիպա խնձոր, խնձոր։ Նո, իհարկե խնձոր չի ժողովուրդս, բայց էլի գոնե մի բանա։ Հենց նոր խնձոր տվեց, կյանքես լցրեցի, իսկ հիմա ուտում եմ զոմբի միս ինչ կան, որ վատը հնչում։ Ո՞տ փուկանչն է։ Բայց ո՞ լավ նորություն ունենք։ Մենք ունենք ժողովուրդս Կոստայա Մուկա, այսինքն մենք կարանք սխմենք ստեղ։ Հետո մետել։ Օ՜, մետել։ Ա, չէ, ու քանդենք։ Օ, էսի սենց։ Դակ, իսկ ստեղ մենք կարանք սխմենք, կարանք սխմենք։ Կարանք սխմենք, տակ էլ չեն կարող սխմենք, տակ իսկ սեղ կարանք սխմենք, տակ չէ, ստեղ ոնց որ վաբշե դաժե չենք կարող, օ, կարանք սխմենք, ծմերուկ, ծմերուկ, էդ էս դուր գալի, տակ, ստացի, բայսի ոնց է ծնվում, էսի խի չի լնում ծնվասնել, հետ էր կիրա, տակ, արի մենք ծմերուկը քանդենք, պրինցիպի, խոպա, քանդեցինք, ու էս է քանդենք, էս է մեզի պեջի, իսկ հիմա փորձենք էսի ծնվասնել, կողը, տակ, սպասիլը, գելելը մի րոպե, տակս, ես ստեղ մի քիչ փորձարկումներ եմ անում, չէ ժողովուրդս, ոնց հասկացա տիկվան ինքնին անա ծնվում, կամ էլ ես իհարկե մի հատ ուրիշ գախնի կուտամ, ա, որի համար մեզ պետք է իհարկե բան, այս սրանց, ոհ, ի՞նչ լավ է, ես էս էլ ունեի իմ ձեռքի տակ, տակս, մենք սենց կանենք, կսխմենք կոստի մուկա, ու կակ բի ժողովուրդս ոչ մի բան չի ստացի, հասկացա, օքեյ, ուշքի, կվեկալենք ուրեմն էսի կդնենք ստեղ, ու ջուրը կվերադարձնենք իր նույն տեղը, կենթանիներ, եկեք ֆոտոս, վայ խարոշին կեփ, սա ժողովուրդս, մցնում եմ ես ամներս, տակ էսի իհարկե ստենք դնում եմ ստենք դնում, տակ, եկեք, դավայ, պարոն ոչ խար, եկեք.com, սա ժողովուրդս, գառնուկին դրեցինք տեղը, տակ էսի պահկավացնում ենք մեզ մոտ, տա, չը, ես գլխիդ ո՞ր դու ստիկվ, ծնվեց ու դու վեկալա Նո, շոուտս փո ֆակտո, մենք կատարել ենք աչիվքը, ինչքան որ էս աննորմալն է վեկալ, հելո, հանի գլխիցդ, հրշտարա, հելո, հանի, ոյ, պահեզը, դե, պահեց իրան։ Տաքս, արի կովիկս, արի մոտը, շոուտս ու միակամից երկու աչիվք ենք կատարում, էդ էս դուր գալիս։ Նո, արդեն իհարկե մի հատ արել ենք, մնաց մեզի մնացածը։ Տեքս, դավայ, մտնում ենք ներս, չենք ամաչում, դավայ, ձե, եկեք.com, դովայ, խոպա, մալացի մայի խարոշինքե։ Տաքս, գեղեցիկ կով եկեք ինձ մոտ, դավայ գնացինք։ Արի, ժողովուրդս, դժվար գործ ընթացա, բայց մենք էսի կատարեցինք։ Փակում ենք ու մի հատիկ փշինից ակա ում եմ տալի։
Նա ոչ մեկի ժողովուրդը չենք տալի, կամ կցում ենք ստե թե իրանք վեկալ են։ Օտակ դոտ որ կռիվ չան են ոնց որ ասում։ Տաքս, իհարկե մեկլներ ինձ ասել Սակ ջան, ստեզ ոնց ես դուս գալու։ Տաքս, ուրեմն մենք դնենք էսի։ Մերսի շատ, որին պեսոկը կորցրեցի, կահան գինիալն է պրոստը։ Տաքս, օ քանդ մենք գոյանք դուս չգամ, վսյո։ Ֆերման սարկած է ժողովուրդս, ինչա էլ մեզ պետք անել։ Ուրեմն, մենք կատարեցինք բուլիշնիկի իստոշնիկ, այդ բոմբա։ Մենք կատարեցինք երրորդ առաջադրանքը, սարկեցինք ծորենի դդմի ու ծմերուկի ֆերմա։ Ու հավաքեցինք, էդի кайֆեր։ Սարկեցինք կենթայինների ֆերմա, մեզ մնաց տուն սարկել ժողովուրդս եւ կրաֆտ անել ֆուլ ժիլեզնիկ ու գտնել ալմազ։ Իհարկե ալմազ գտնելը ես չգիտեմ էդի ոնց ենք մենք անելու, բայց պրինցիպի բրատանչիկի տունը տան համար պետքա 5-ից 5 բլոկ։ Իհարկե մեր ինվենտարին ոչ նայում ես, հետո գալիս ես տեղ ես նայում, ֆ պրինցիպի շանս կա, բայց մենք պետքա ավոր շատ իջնել ներքև ու քանդել ոնց որ ասում է բլոկ, հա դժվար ալնելու։ Է, դու ինչ ես կողքս կանե։ Օ՜, չո։ Էս ֆորտոս քես։ Ժիլեզա։ Չո։ 19 հատիկ պրոստը ժիլե։ Ժորժս, էս գե դու շատ ես երևի ուզում ստեյից այդ։ Էլի կամոտդ։ Չո։ Էլի կամոտդ։ Չո, հաստատ չո։ Այա, նա շքես մեջ։ Օ՜, չո, հասկացա։ Էս հաստատ ժորժս։ Ես հայացքը ես գիտեմ, հաստատ ճիշտ է։ Տաքս, պրինցիպի ժորժս մենք համարյա սարկել ենք մեր բրոնյան։ Դրա համար մենք ուրեմն գալիս ենք ստեղ։ Տաքս, չէ, գալիս ենք ստեղ։ Շինեմ իհարկե խի։ Չո։ Քսեզի ամենը բոմբ ֆերմաներ չէ՞, մերը կենթայիները սխ փախան մեջից, նույն ժողովրդս կենթայիներին ազատություն ենք մենք պարքևում ոնց որ ասում։ Տաքս, էսի կդնենք ուրեմն ստեղ բռատանչիկի կը սարկենք ժողովրդս մեզի ժիլեզնիկ երկա ու ամենադժվար ու տարինակ բաներից մեկը պետք է անենք, դժվար ավելի ճիշտ, դժվար ավելի ճիշտ։ Ա, քսեզ մեր ֆակելը, օպա, հի, ֆակելն է վեկալցինք հետներս։ Հա, ու կտանենք ժողովրդս միանգամից կփորենք լիքը ու լիքը քար։ Ժողովուրդս, չեմ հավատում։ Ես պրոստը փորելով գտա ալմազ։ Ես չգիտեմ իհարկե խի ես ամեն ինչին բախտ էսքան բերեց, էսի երևի նո չգիտեմ, ես դուրս գալիս եմ։ Եվ էսի հաստատ դուք լայքիք դեր ու բաժանորդագրվել էի կալիքին ու ես պրոստը գտա ալմազ։ Տակ այսինքն մեզ մնում է ֆուլ բրոնյա սարկել, տունը սարկել ժողովուրդս ու արդեն կարանք գելից վերցնենք գախնի իրը, նո ինֆորմացիան կամ էլ ու ոնց որ ասում է փախնենք էս, չգիտեմ ինչ ասեմ, Օստրովից, բանտից, տարինակ կղզից։ Ֆուխ, բրատանչիկի, պրոստ վերջապես ժուրցից վերջացրեցի ես քարի քանդումը, արա սրանից տարինակ կորս չի կարող լինի, շանդոլիզ է, քանդում ես ու տարինակ ճանապարհն ես ավտոմատ ըստ քեզ ստեղծում, всё ժողովուրդս։ Կարևորը տան ոնց որ ասում է բուլիշնիկն է ստեղծածա, ծառերը աճածա, կստացի մեր ծառերը ոնց հասկացա բագուն է, որովհետև օպսեն սխփում ես սերվերը ու նոր ծառ ավելանում։ Է, ալո, օ, ես ի՞նչ գիրքա։ Չո։ Եսում գիրքն ես կողացե։ Չէ, իմ գիրքի մոտը հետեր քիրը տարօրինակ է ժողովուրդս։ Լավ, երևի ինքը մի բան գիտի, ես չգիտեմ։ Նայեք աշկե։ Տաքս, ուրեմն ինչա կատարվելու մեջ տանը։ Ուրեմն, մեջ տունը լնելու 5-ը 5-ի վրա, այսինքն 1 2 3 4 5, օքեյ, 1 2 3 4 5։ Всё, այս են ժողովուրդս տուն։ Իհարկե մեջ տունը լնելու ամենաիդեալական ձևով, այսինքն մեջը ոնց որ ասում է լցվելու է, բան այդ դու ասա Պոլ X FCO սարկենք երկի մեջ տարօրինակ տունը։ Տաքս, կստացի գեղեցկության համար նաև չենք մոռանում սարկել ոնց որ ասում ապակի։ Այո, ես դուքի կոմենտներում իրոք գիտեր ապակին, որ սարկվում է պեսոկից իրական կյանքում թե չէ, բայց այդ ամենին մեկտեղ մենք սարկենք հիմա բրոնիա, այդ ինձ դուր է գալիս շանդոլիզը։ Տաքս, ախ սարկեցինք ու նաև նագրուտնիկ։ Всё ժողովուրդս, հանում ենք էս, հակնում ենք էս եւ մյա ինձ նայեք, մենք արդեն կատարեցինք մեր Դա վերջին զադանյան մնաց անելու։ Всё, սաղարել ենք, մնա տունը սարկենք ու պրոստը երջանկանանք։ Ի դեպ ժողովուրդս, ես սարկեցի ալմազնի տապորը։ Մի կասես ինչի համար ժողովուրդս, իհարկե որ ջարդեմ ծառ, նո իհարկե ես էլը որ ծառ չջարդեցի, բայց մեզ պետքա ծառ ջարդենք, որ ավելի գեղեցիկ պատերը ոնց որ ասում եմ, մեջ տան սարկենք ու նաև տանիքը։ Մեջ տան տանիքը ժողովուրդս պետք է լինի այդ ծառից, այդ ոնց որ ասում եմ գծվածա ուժը։ Տաքս, իհարկե մենք ստեղ ուրեմն սարկենք մոտավորապես այս այսպես ընկեր ջան, տաքս ստեղ լինելուա ուրեմն մի հատիկ դուռ։ Օ, այստեղ է կլինի մեր գեղեցիկ դուռը։ Ու ստեղ այսպես ուրեմն անում ենք, տաքս ստեղ այսպես ենք անում շանդոլիզը, խոպա խոպա ու այդ ժողովուրդս մենք դնելու ենք այսպես ապակիներ, всё։ Այստեղ ապակիներ, այստեղ ժողովուրդս ապակի ընդհանրապես չկա, իսկ այստեղ պրոտենչիկի կա մոտարպես այսպես ապակի, այստեղ է տակի վրայի ապակին։ Չէ, sense գեշա։ Մեր մոտելի կլինի վերևի վրա ապակին։ Օ, տակնոտ, բայց այսպես մեծ ապակի կլինի։ Օ, այս դզողը։ Սարկեցինք դուր, սարկում ենք ապակիները նաև այսպես։ Օ,
ես ես դուր գալիս ջաջա պեծա գելը նա ինձ սիրուն տոնա սարկում լասա կալյաստե մնալ արդեն չէ իհարկե ժողովուրդս ես կողմ չեմ որ մենք ստեղ մնանք սյոտակի ոչինչ մենք տունը կսարկենք բայց կետանք ոհ բարև ձեզ ոնց էր ասում վсё ժողովուրդս մնաց իհարկե մեջ տան տանի կսարկել դեվ պրինցիպի տանիքն է կարելի է մոտ արպես այսպես սարկել ու հավես անցկացնել ամեն բանը դա կվեկալենք ֆակելը բրատանչիկի ու կճպցնենք ժողովուրդս ստեղ վсё կարելի ասել մեջ տունը պատրաստ է պրինցիպի ժողովուրդս մեկ ամեն բան վերջացեցինք ու ժամանակն եկա որ մենք այդ հանգելի մոտ ու տենանք թե այս սա ամեն ինչը կատելուց հետո մենք ինչ գախտի բան ենք ստանելու որի շնորհիվ կարանք այդ հանգ տա գել արի ստեղ վсё ես արդեն տա գե եկել ինչ ասամ ու ես ամեն բան արդեն արել եմ դու ինձ պրոստա ասա ինչա պետք մեզ այս այդ գիշքն է այ դու օքե իշքի վсё կարթում ենք չի սпасում դու կարողացար չէ ա գախտնի Իշ գույցուն ճունի։ Դու ուղակի պետք է այս քարերով շարժվես դեպի պայծառ ապագա։ Է, էլ ոչ մի բան։ Չո, ուզում ես ասել։ Սաղ ինվենտարս պրոստը քարտեր։ Մենք իրոք պետք է հիմա պրոստը քարերով շարժվենք։ Քրիշանա ժողովուրդս եմ, դա։ Ես կան տանջվեցինք, որ պրոստը քարերով եթանք։ Ոյ, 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 շոնտորիս է։ Ջուրը, ջուրը։ Իսա բարի մետալու։ Ես մի ամի ժողովուրդս պրոստը մտա։ Տակ, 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 տակ։ Այսքան ես լավ եմ տակի հետ կը ու կրիպեր ու պրոստի շքենտենա կես խփը ժորժս քանի վարի չեմ գնացել արի ասեմ որ շատ հետաքրքիր էր ու եթե ուզում ես որ գեյլի հետ էլի հանդիպենք անպայման դիզլայքերը քո բաժանորդագրվի իսկ մենք սենց քայլելով պրոստը կետանք ու հուսով եմ որ միտեղ կհասնենք բերեն ինձ միսա տալի